Ժակ, իսկ դուք պարզել եք ինչ է ուզում կինը։ Հա, կինը ուշադրություն է ուզում, սեր է ուզում, սեր, սեր, սեր ու ուշադրությունը ցանկացած մարդու, այդ թվում նաև կնոջը։ Առավել ևս եթե բախտդ բերել է դու այնպիսի կողակից ունես, որ իր ողջ կյանքով, իր ամեն օրով նպաստում է քո առաջխաղացմանը, նպաստում է քո երջանիկ պահերին, նպաստում է քո ամբողջականությանը, ուրեմն պետք է լրացնել այդ, նաև այդ սերը ու ուշադրությունը նվիրել նրանց։ Իսկ դուք հիշում եք ձեր առաջին տպավորությունը եւ ճիշտ էր այն, երբ տեսաք ձեր կնոջը, հիշում եք այդ առաջին հանդիպումը եւ առաջին տպավորությունը։ Վստահում եք առաջին տպավորությանը։ Այս առաջին հանդիպումները հիշում եմ ու հիշում եմ անդադ իր գոտին եմ հիշում, որ կրում էր, այդ ժամանակ նորաձև էր համարվում, շատ ձիգ ջինսե տաբատ էր ու տեխասյան կովբոյների ոնց որ կաշվի գոտի էր ու երկաթյա այս հատվածը բավականին մեծ, անդադ որ հիշում եմ, ասում գոտիդ եմ հիշում եւ այլն, նույնիսկ դա կնոջ համար հաճելի է, որ դու 24 տարի անց հիշում ես նրա հագուստի ատրիբուտներից ինչ որ մեկը, բայց դա աչքի էր ընկնում, որովհետեւ ընդհանուր իր կերպարն եմ հիշում այդ ժամանակահատվածի։ Բնականաբար, հա, այն կրակը, որ նա ուներ իր աչքերում եւ այլն, այն ոգևորությունը, այն էնտուզիազմը, որ նրա մոտ կար, ու նաև կիրառական ռոմանտիզմը։